Բարև ձեզ։ Շաբաթ օրը կայացել է Ժիրայր Սեֆիլյանի հասցեական կոչով ազգային դիմադրության ճակատ ստեղծելու արդիվ առաջին հավաքը։ Այսօր Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք հիմնադիր խորհրդարանի անդամ Ալեք Ենիգոմշյանին։ Բարև ձեզ, պարոն Ենիգոմշյան։ Բարև ձեզ։ Ժիրայր Սեֆիլյանի հրապարակած ցուցակը եւ կոչը բավական հետաքրքիր քննարկման առարկա դարձավ այն առումով, որ այդ ցուցակում ընդգրկվածներից ոչ բոլորն են համամիտ, թե ցուցակում լինել, թե այդ միասնական այդ դիմադրության ճակատում։ Այս արդիվ հետաքրքիր է իմանալ, ինչ ի վերջո ինչ հավաք է, ինչ է եղել այդ առաջին հավաքի ժամանակ, ինչ քննարկումներ են եղել եւ ովքեր են մասնակցել այդ քննարկմանը։ Այո, Ժիրայր Սեֆիլյանը գոչով էր հանդես եկել, գոչ դիմումով, որտեղ այդ գոչի տեքստում բովանդակային առումով ահազանգ էր հնչեցնում, իհարկե ահազանգը բոլորի համար, բոլոր գիլագից հայ մարդկանց և Հայաստանի քաղաքացիների համար դա նոր ահազանգ չպետք է լինի, բոլորը արդեն գիլագից պետք է լինեն դրան, որին հետևում էր այս իրավիճակից դուրս գալու խնդիրը, այսինքն նպատակ, թե ինչ պետք է լինի նպատակը, այդ նպատակի իրականացման համար ինչպիսի խնդիրներ պետք է լուծվեն, որպեսզի նպատակը իրականություն դառնա, եւ ինչ միջոցներով, ինչ ուղիով, հա, այդ բոլորի մասին Սեֆիլյանը իր եւ պատկերացումները եւ իր հստակ դեսագետները դիր գործունեությունները ասել էր։ Դրան զուգահեռ այո, ցուցակը հրադարակել 31 անուններից բաղկացած ցուցակ, հատուկ նշելով, որ այդ ցուցակը սպարիչ չէ, այսինքն այնտեղ ոչ միայն հնարավոր է, այլ նաև անհրաժեշտ է, որ հետագայում ավելանան այլ անուններ, այլ մարդիկ միանան այդ ցուցակին եւ այդպես։ Ես ուրեմն հատուկ շեշտում եմ, որ այնտեղ կա եւ բովանդակություն, տեքստի բովանդակություն եւ անուններ։ Այ ինչու եմ շեշտում, դա որովհետեւ մի քիչ ավելի շատ հասկանալի չէ, թե ինչու հատկապես անունների շուրջ ավելի շուտ, ինչպես ասում են, աժոտաժ գնաց եւ միջտեղ ավելի եղան այնտեղ բովանդակությունն է։ Այդ 31 անուններից այդտեղ ներկա էին 18-ը նշված անձնավորություններ 31-ից, մեկ երկուսը համաձայնվել էին մասնակցել, սակայն ժամանակի կոնֆլիկտի պատճառով չէին կարողացել, մի քանիսը քաղաքից կամ երկրից ծանրաբետությունից դուրս են գտնվում, այդ պատճառով համենայն դեպս չէին ներկա չէին եղել, մի քանիսը իհարկե հրապարակային հայտնել էին, որ իրենց չեն մասնակցի այդ նախաձեռնությանը, եվ այդպես 18 հոգի մասնակցեց։ Այստեղ պետք է հասկանալ, որ դա այդ մարդկանց այս ֆորմատով, այս ձևաչափով առաջին հավաքն էր, այսինքն այդ ցուցակը, որ Ժիրայր Սեֆիլյան այդ բովանդակությամբ հրապարակել է, այդ մարդիկ բարձ է, ինչպես բոլորի համար հայտնի է, բարձ է, դրանք իրար հետ չէին խորհրդակցել այս թեմայով, եւ հետեւաբար առաջի խորհրդակցությունն էր։ Սա շեշտում եմ ասելու համար, որ այդ առաջի հանդիպումը հենց այդպիսին էր առաջին հանդիպում, որից վերջնական արդյունք չպետք է ընկալել, եւ կարևոր այն է, որ այդ հանդիպումը եղել է կարուցողական եւ այլապես չէր կարող լինել, որովհետեւ բոլոր նրանք, ովքեր եկել էին, ներկա էին եղել, կամ համարյա բոլորը, բոլորն էլ այդ մտահոգությամբ, այդ ցավով, երկրում դիրող խնդիրների ցավով մտահոգ մարդիկ էին, որոնք այդ հարցերին լուծում պնդրում են եւ պատրաստակամ են այդ ձևաչափը ձևավորել այս վիճակից դուրս գալու համար։ Այդ հավաքի մասնակիցների շրջանում համաձայնություն եղավ ցուցակի ցուցակում ներգրաված անձանց անունների շուրջ եւ իրենց հետ համագործակցելու շուրջ, քանի որ օրինակ գիտենք, որ ելքը ոչ այնքան դրական էր արտահայտվել, սակայն Նիկոլ Փաշինյանը, որքան գիտեմ, մասնակցել է ձեր հավաքին եւ այնտեղ անուններ կան, որոնց հետ տարբեր մարդիկ համաձայն չեն համագործակցել, կա արտգործնախարար Վարդան Օսկանյանի անունը, Սեյրան Օհանյանի անունը։ Հիմա համագործակցության շուրջ այդ համաձայնությունը եղավ, ի վերջո ձեռք բերվեց այդ համաձայնությունը։ Այո, նրանք, ովքեր ներկա են եղել այդ հանդիպմանը, ճախճախիչ մեծամասնությամբ
նաև անձամբ ասել են այդ հանդիպման ժամանակ, որ իրենք ներկա գտնվող, այդ հավաքին ներկա գտնվող մնացածների նկատմամբ ոչ մի անձնական խնդիր չեն տեսնում, այսինքն պատրաստ են ներկա գտնվող բոլորի հետ համագործակցել, մեկ-երկու հոգու հիմնականում մեկ հոգու կապակցությամբ ասածս այն ինչ որ հիմա նոր ասացի վերաբահումով եմ ասում, բայց մնացած բոլորը համարյա։ Ո՞վ է, կասեք, ո՞ւմ մասին է խոսքը։ Դեսեք, ես չեմ, չպետք է ես այդ, ոչ թե ես ասում եմ, որ այդ հավաքը գաղտնի է և ես չեմ ուզում այդ գաղտնիքները բացահայտել, ուղղակի այդ անցիկ, ցանկալի կլինի, որ այդ անցիկ իրենք արտահայտվեն, սակայն ասեմ, որ այնտեղ ներկա է Նիկոլ Փաշինյանը, և Նիկոլ Փաշինյանի ես հույսով եմ, որ չեմ սխալվում, եթե սխալվում եմ, խնդրում եմ, որ իմ մեկնաբանությունը միտում, հա, իմ մեկնաբանության մեջ միտում չհամարվի, չնկատվի, Նիկոլ Փաշինյանը մեծ հաշվով ասաց, որ ինքը ունի իր քաղաքական թիմը, քաղաքական միավորը, և ինքը պատրաստ չէ այլ քաղաքական միավորի միանալու։ Դա է, մնացածները համարյա առանց… Եկել էր ասելու, որ իր վրա հույս չդնեք։ Եթե ուզում եք այդպես մեկնաբանել, այդպես մեկնաբանեք, չնայած ինքը չասեց, չի ասել, որ սա իմ առաջի և վերջի հանդիպումն է ձեզ հետ, բայց այն խնդիրները, որոնք բովանդակային առումով դրված են Ժիրայր Սեփիլյանի տեքստում, այսինքն Ժիրայր Սեփիլյանը դրել է իր տեքստում, այդ բովանդակությանը փաստորեն ինքը իր ասածից պետք է հետևեցնել, որ ինքը այդ բովանդակությանը հատկապես ընդհանուր քաղաքական թիմ ստեղծելու, էլ չեմ ասում այնտեղի, այնտեղ նշված արդեն բովանդակային գետերի մասին, թիմ ստեղծելու գաղափարին, ոնց որ ինքը այնքան էլ կողմնակից չէ, բայց գներեք ես այսքանը ասացի, ավելին չեմ արտահայտվի ոչ Նիկոլ Փաշինյանի, ոչ ուրիշների ասածի մասին, որովհետև իմ պարտականությունը չէ ուրիշների անունից խոսելը։ Իսկ այն, որ Վարդան Օսկանյանը, Սեյրան Օհանյանը ևս ներկա չեն եղել այդ հավաքին փաստորեն, սա նշանակում է, որ նրանք ևս մերժում են այդ համախմբումը, այդ ճակատը։ Մինչև այս պահը բացարձակ նման դիրքորոշում չկա ձեր նշած անձերի կողմից և մնացյալ բացականների կողմից, բացի 3 կամ 4 հոգուց, որոնք հրապարակային արտահայտվել են, մնացած հրապարակային օրենչարտահայտվողների կողմից նման դիրքորոշում չկա։ Կոնկրետ օրինակի համար Սեյրան Օհանյանի բարակայում հստակ կարող եմ ասել, որ իրեն դիմվել է և ինքը հայտնել է, որ ինքը մինչև այդ հավաքը, շաբաթով դեղի ունեցած հավաքը, ինքը արդեն երկրից բացակայելու է, երբ որ վերադառնա Հայաստան, կապ կբահի և այդ թեմայով խոսակցություն կլինի։ Իսկ Վարդան Օսկանյանը… Վարդան Օսկանյանը, անգերձ ասեմ, երևի թե միակ անցն էր այդ ցուցակում, ում հետ հնարավոր չի եղել ուղղակի կապ հաստատել, բայց ես չեմ կասկածում, որ ինքը դեղյակ է այդ Ժիրայր Սեփիլյանի գոչ դիմումից, այսինքն գործնականապես անհնարին է, որ ինքը դեղյակ չլինել։ Կարելի է ենթադրել, որ մնացածը համաձայնեցին համագործակցել և համաձայնեցին նոր քաղաքական հարթակ ստեղծել համագործակցության, հա, կարելի է այդպես ասել։ Բոլոր ներկաների կողմից անխդիր իրավիճակի ազանկային լինելը և այս իրավիճակին վերջ տալու այդ համոզվածությունը և խիստ մտահոգվածությունը բոլորի մոտ արգա է եղել, և բոլորը, ովքեր եկել են, հիմնականում կարող են մեկը մյուսից մի քիչ ավել, մյուսը մի փոքր բագաս մասնակցություն բերելու իրենց դրամատրվածությունը և նույնիսկ վճռականությունը հայտնել են։ Ժիրայր Սեփիլյանը ներկայացրել է կոնկրետ տեքստ քաղաքական հստակ բովանդակությամբ, եթե մարդիկ հավաքվել են այդ գոչի որպես արձագանք, նշանակում է իրենք իգիտություն և ոչ միայն իգիտություն, ընդունում են այդ տեքստը, պատրաստակամությունը, քննարկումը շարունակելու և ինչ-որ ընդհանուր վերջնական ընդհանուր հայտարարի գալու,
այդ դրամատրվածությունը շատ հստակ կերպով արգա է եղել այդ հանդիպման ընթացքում։ Վերջնական համացանությունը արդեն առաջիկա կամ առաջիկա 1-2 հանդիպումներով ես համոզված եմ, որ ինչ-որ ընդհանուր հայտարար հաստատապես կլինի։ Պան Ենիգոմշյան, Ժիրար Սեֆիլյանը այսօր բանտում է եւ ներկա քաղաքական իրավիճակին թերևս շատ լավ չի տիրապետում։ Ես կուզենայի ձեր կարծիքը իմանալ, թե այս ճակատը, ձեր կարծիքով այս նոր ճակատը կկարողանա իր մասնակիցներով այնքան, որքան կան այսօր, կկարողանա արդյոք կենթանացնել, այսպես ասած, սասնածռերի այդ շարժումը։ Ոչ Ժիրար Սեֆիլյանը իր դիմում գոչի մեջ, ոչ ես անցամբ եւ ոչ էլ ընդհանրապես այնտեղ դիրող դրամատուրգությունը կոնկրետ ուղղագիորեն սասնածրերին աջակցելու խնդիր չի տրվել այնտեղ, չնայած գտնում եմ այնտեղ գտնվողների ճախճախիչ մեծամասնությունը, հատկապես ներկա գտնվողների մասին է խոսքը, առնվազն իրենց համերաշխությունը հայտնել են սասնածրերին, բայց այստեղ խնդիրը, ինչպես որ սասնածրերի գործողությունը ինքը իրավիճակից, Հայաստանում դիրող ահազանգային իրավիճակից ելնելով կատարված գործողություն է, սա էլ նույն մտահոգության արձականքող նախաձեռնություն է, այսինքն այստեղ խնդիրը ոչ թե սասնածրերին սադարելն է, այլ Հայաստանում այս անգումային եւ փաբուղային եւ չափազանց վտանգավոր իրավիճակից դուրս գալն է։ Պան Ենիգոմշյան, ընդամենը 1-2 ամիս առաջ մոտավորապես նույն կոչերով Ռաֆի Հովանիսյանը փորձարեց համախմբել ընդդիմությանը եւ փաստացի մենք տեսանք, որ նրա նախաձեռնությունը տապալվեց, այսինքն ընդդիմության միավորում տեղի չունեցավ այդպես էլ, եւ նույնիսկ չգիտեմ հիմա որևէ process կա այդ արդիվ թե չէ։ Ես կուզենայի իմանալ, դուք ինչ, այսպես ասած, ինչ վստահություն ունեք, որ այդ ազգային դիմադրության ճակատը ի վերջո կկայանա, գործում կլինի եւ կկարողանա քաղաքական դաշտում տեղ գրավել եւ համախմբել, այսպես ասած, ձեր խոսքերով իրական ընդդիմադիր ուժերին։ Մենք տեսանք, որ Ռաֆի Հովանիսյանի մոտ օրինակ դա չստացվեց։ Ես չեմ ուզում գազիկ հայտնել, թե ինչու Ռաֆի Հովանեսյանի մոտ դա չստացվեց, ինչպես դուք ասում եք, բայց ես կարող եմ մի դիտարկում անել, եթե ես չեմ սխալվում, Ռաֆի Հովանեսյանը այդ իր գոչերով, մեկից ավելի անգամներ իր և ժառանգության այլ ներկայացուցիչների անունից արված գոչերով շատ լայն համախմբման գոչ էր անում, որը ներառում է նաև, պետք է ներառել նաև այսօրվա, այսինքն ոչ միայն խորհրդարանում գտնվող ընդդիմադիր հանդես եկող ուժերը, այլ նույնիսկ իշխանություն ձևավորած ուժերը կամ ուժերից որոշներին. Դա սկսպունքորեն և ընգալման առումով և քաղաքական փիլիսոփայության առումով և ամենարեալ, ամենաիրական, այսինքն իրավիճակի գնահատումից ելնելով, դա անհասկանալի, անընդունելի և անընդունելի է։ Ես վստահ եմ, որ իմ ենթագայական կարծիքն է, այդ ծախողումը, որ դուք նշեցիք, ես եթե ոչ ամբողջությամբ, նաև առնվազն մասնակիորեն պայմանավորում եմ այդ հանգամանքով։ Համենայն դեպս, թե ինչու դա ծախողվեց և ինչ են սրա հաջողության շանսերը, սրա հաջողության շանսերը նա խնդրի դրվածքն է, առաջինը դրվածքն է, այսինքն խնդիրները պետք է ճիշտ դնել սեղանի վրա, նպատակը և խնդիրները, և այս դեպքում շատ հստակորեն դրանք արված են։ Երկրորդը, դա մասնակիցների վճռականությունն է, իհարկե նախորոք ոչ մի բան չի կարող նախորոք երաշխավորել, ցանկացած նախաձեռնության հաջողությունը 100%-ով չի կարող երաշխավորել, բայց եթե խնդիրը ճիշտ է դրված, խնդիրները ճիշտ են դրված, գնահատականները և վերլուծությունները ճիշտ են արված, և հետևաբար լուծումները ճիշտ են առաջարկված, այնտեղ մնում է մարդկանց վճռականությունը, հավատը
համոզվածությունը եւ դրանից ելնելով արդեն ժողովրդի հետ աշխատելու իրենց ունակությունը եւ կրկին վճռականությունը։ Սակայն հասարակության մեջ կարծես թե նման դրամատրություններ չկան։ Չկան, մասամբ չկան, որովհետեւ նաեւ քաղաքական դաշտում չկա այն ուժը, որը կարող է հասարակության սկսելու համար այդ հույսը ներշնչել եւ արդեն երկրորդ երրորդ փուլում ժողովրդի հասարակության այդ սկսված շարժման հետ մասնակցությունը ապահովել այդ շարժման եւ հենց այս նախաձեռնությունը հավակնում է դառնալ հանդիսանալ այն ուժը, հույսի այն աղբյուրը, որը վերստին հասարակության մոտ կվերածնի այդ հույսը։ Բանյանի Գոմշյան, անդրադառնանք սասնածռերի դատավարություններին եւ սասնածռերի պաշտպանության շուրջ նաեւ այս ճակատը պատրաստում է պահանջել իրենց ազատ արձակումը, սակայն այսօր մենք տեսնում ենք, որ նույնիսկ Հայաստանում Եվրամիության ներկայացուցիչ Պյոտր Սվիտալսկին ասում է, հայտարարում է, որ որպես այդպիսին Հայաստանում այսօր խաղվանտարկյալներ չկան։ Ես կխնդրեի դուք սա գնահատեիք միության ներկայացուցիչի հայտարարության առումով ասեմ, որ իհարկե ես իրավապան չեմ, հետևաբար զուտ մասնակիտական առումով իմ ասածը հեղինակություն կարող է չհամարվել, բայց ցանկացած մարդ, որ ուսումնասիրի ընդհանրապես միջազգային իրավունքը, իրավունքի տեսակետից քաղաքանդարգյալ հասկացությունը եւ նաեւ հատկապես կոնկրետ եվրո խորհրդի եւ եվրոմիության ընդհանրապես ասենք եվրոթադարանի եւ այլն այդ հասկացությունները կախպանդարյալների, այնտեղ բարոն Սվիտալսկու հայտարարության հետ հստակ հակասություններ կգտնենք։ Իսկ դա ինչի արդյունք կարող է լինել ձեր կարծիքով, դուք ինչպես է գնահատում, ինչու հիմա Եվրամիության ներկայացուցիչը նման հայտարարություն։ Գիտեք, կարելի է ենթադրություններ անել, կարելի է ենթադրություններ անել եւ պայմանավորելով անձնային կորձոնով եւ պայմանավորելով չիմացությունով եւ նաեւ բնականաբար մինչեւ այս սպասվող նոյեմբերին սպասվող Եվրոմիություն Հայաստան նոր համաձայնության գնքումը լրացուցիչ խնդիրներ իբր փորձել չստեղծել այդ մինչև ստորակրման թվականը։ Սա ենթադրություն ես որպես ասում եմ, բայց եթե նման այդ ենթադրությունը ճիշտ է, դա շատ իհարկե անընդունելի եւ ցավալի մոտեցում է, որովհետեւ սկզբունքներից հեռու մնալով չէ, որ դու քո այն երկրների հետ, ում հետ դու համաձայնության ես գալիս, այդ երկրներում քո արժեքները, այսպես ասած, երաշխավորած կլինես։ Միգուցե այլ պատճառներ կան, ես չգիտեմ, բայց հստակ է, համենայն թևս ասեմ, որ եւ Եվրոմիության եւ ընդհանրապես արդակին այն ինստիտուտների ուղղությամբ, որոնց մոտ մարդու իրավունքների խնդիրները իրենց օրագարկի մաս են կազմում, այդ ուղղությամբ աշխատանքներ տարվել են եւ դեռևս կտարվեն։ Իսկ ինչ վերաբերվում է ընդհանրապես դատավարություններին, այնքան աղաղագող անիրավություններ այնտեղ եղել են եւ կան, դեռ չեմ խոսում ի սկզբանե սասնաձևերի կախպանդարգյալ լինելու հանգամանքի մասին, ի սկզբանե դրված այսպես կոչված խոստումների մասին, նույնիսկ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգիրքը ոտնահարելով սասնաձևերին ավելի քան մեկտարի եւ ոչ միայն սասնաձևերին, այդ գործով կալանավորված այլ անցած պաստացի գերի բահելու հանգամանքին եւ ամբողջ այս դատավարության ընթացքում, այս 4 ամսվա դատավարության ընթացքում դեղի ունեցած աղաղագող անօրինությունների մասին, սրանք այնքան բացահայտ են, որ ոչ Եվրոմիության ներկայացիչը, ոչ էլ ցանկացած այլ մարդ չի կարող իր բանավոր հերքումով, մերժումով ծածկել այս աղաղագող անարդարությունները։ Շնորհակալություն, պարոն Ենիգոմշյան։
Ես հիշեցնեմ, որ Factor TV-ի տաղավարում այսօր հյուրընկալել էինք հիմնադիր խորհրդարանի անդամ Ալեք Ենիգոմշյանին։